նիհարել եք եւ ձեր մաշկը կախվել է եւ ուզում եք հասկանալ որն է պատճառը։ Տեսանյութը լսեք մինչեւ վերջ։ Ողջույն, ես Հերմինեն եմ, բալանսավորված սննդի խորհրդատու։ Մի շարք աղջիկներ ինձ հետ գրանցել են լավագույն արդյունքները եւ արդեն տարիներ կարողանում են պահպանել ստացված արդյունքը։ Նիհարելու ընթացքում մաշկի ձիգ լինելը կախված է ֆիզիկական ակտիվությունից, հավասարակշռված սնուցումից, սպիտակուցների բավարար քանակից։ Եթե դուք սխալ եք նիհարում, ձեր օրգանիզմից դուրս է գալիս ոչ միայն ճարպային զանգվածը, այլ նաև կորցնում եք առողջ մկանները եւ արդյունքում ունենում եք էներգիայի պակաս, հոգնածություն եւ թուլություն։ Առանց մասնագետի նիհարելու դեպքում արդյունքը լինում է այսպիսին, իսկ մասնագետի հետ նիհարելու դեպքում արդյունքը լինում է այսպիսին։ Հետևություն արա եւ որոշիր քո ընտրած նիհարելու ծրագիրը արդյոք ապահովում է առողջություն, էներգիա եւ երկարակեցություն։ Եւ եթե դու որոշում ես ձիգ առողջ նիհարել ճարպի հաշվին առանց մկանային զանգվածը կորցնելու, կարող ես մասնակցել քաշի նվազեցման իմ մարաթոնին։ Գրանցվելու համար միացիր իմ Telegram-ին կամ զանգահարիր էջում նշված հեռախոսահամարով։